Հարգելի գործընկերներ, այսօր հրավիրել ենք online-ված խորհրդակցությունը մեր ուժային կառույցների պատասխանատուների հետ, ղեկավարների եւ տեղակալների քննարկելու ներքին մեր անվտանգության խնդիրները, քանի որ ներքին անվտանգային համակարգի արդյունավետությունից է կախված նաեւ մեր մնացած բոլոր մարտահրավերներում մեր պայքարելու դիմադրելու հնարավորություն, եւ այդ առումով այսօր մենք պետք է գնահատական տանք, եւ գնահատական տալուց հետո նաեւ իհարկե մշակենք աշխատանքային պլան մեր վերջին խորհրդակցությունից հետեւություններ անելով։ Նախ թույլ տվեք ներկայացնեմ իմ արդեն շեշտադրումներն ու հանձնարարականները, որից հետո արդեն ըստ դրա իրականացնենք քննարկում։ Հաշվի առնելով Արցախի ռազմական դրություն հայտարարված լինելը, օրենքի շրջանակում շարունակել բոլոր միջոցառումները անօրինական շրջանառության մեջ գտնվող զենքի, զինամթերքի, ռազմամթերքի հայտնաբերման ու դրանց արգրավման, ինչպես նաև դրանցից տածող վտանգը կանխելու ուղղությամբ ձեռնարկել օպերատիվ հետախոզական լայնածավալ միջոցառումներ հետպատերազմյան իրավիճակին հատուկ հնարավոր հանցավոր խմբավորումների, հեղինակությունների, արտոնյալների ձևավորման փորձերը կանխելու, արդեն իսկ ձևավորված այդպիսի անթույլատրելի երևույթները վերացնելու, հանցագործության դեպքերը բացահայտելու դեպքում նաև քրեական հետապնդման գործիքակազմը կիրառելու համար։ Համայնք առ համայնք վերհանել այն անձանց շրջանակը, ովքեր վարում են հակահասարակական կյանք, հանրային վայրերում ցուցաբերում են ցինիկ ու հասարակական բարեկեցության կանոններին ակնհայտ հակառակ վարքագիծ, նրանց հետ տանել բացատրական աշխատանքներ և ձեռնարկել բոլոր վարչական միջոցները նրանցից ստացող հանրային վտանգը կանխելու ուղղությամբ։ Առևելագույն ջանքեր գործադրել միջազգային հարաբերություններում ձևավորված խնդիրների ինքնաիրավ գործողությունների, բռնության կամ օրինական այլ գործողությունների զուգակցման լուծելու դեպքերը, վերհանել դրանք և պատասխանատվության միջոցների կիրառման ուղղությամբ հատուկ այլեր ձեռնարկել։ Վստահ եմ, որ ձեր հնարավորությունները բավարար են նաև այդպիսի երևույթները նախականգելու համար, որն առավել ցանկալի է ու ավելի մեծ արդյունավետության պահանջ ունի։ Առանց բացառության ձեռնարկել վարչական պատասխանատվության ողջ գործիքակազմը, վարչական իրավախախտումներ կատարած անձանց պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ, բնականաբար հաշվի առնելով արդարության ու մարդասիրության սկզբունքները։ Հանցավորության դեմ պայքարելու լիազորությունների իրացման զուգահեռ նաև մշտապես աշխատել սեփական շարքերում պետական համակարգի հեղինակությունը նվաստացնող, ոստիկանին պետական ծառայողին ոչ արի վարքագիծ ցուցաբերող անձանց բացահայտելու և նրանցից ձերբազատվելու ուղղությամբ։ Հատկապես հանրության հետ մշտապես շփող անձանց հետ անցկացնել բարևարքային պատշաճ խոսքի ու դիմելաձևի ու դրանց զուգակցման դասընթացներ, սա շատ կարևոր է։ Ձեր լիազորությունների իրականացման ընթացքում մշտապես մնալ օրինականության սահմաններում, անշեղորեն հարգել սահմանադրությամբ ամրագրված մարդու իրավունքներն ու ազատությունները, պատշաճորեն արձագանքել Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի իրավունքի խախտման մասին ներկայացվող ցանկացած հայտարարություն։ Արցախի Հանրապետության դատախազությանն եմ ուղում խոսքս, ձեռնարկել դատախազական բոլոր հսկողական և վերահսկողական լիազորությունները, հանցավորության դեմ պայքարը և քրեական քաղաքականությունը էլ ավելի վստահելի դարձնելու, ինչպես նաև հետաքնության ու նախաքնության մարմինների կողմից իրենց լիազորություններն իրականացնելիս օրինականության լիարժեք պահպանության ուղղությամբ։ Նաև մենք պետք է միասին բարձրացնենք հեղինակություն իրավապահ համակարգի, հավատ իրավապահ համակարգի նկատմամբ, որպեսզի հասարակության մեջ բարբերաբար քննարկող թեմաները անպատժելիության կամ արտոնյալների հետ կապված վերջնականապես բացառենք։ Զուգահեռ գործադիր իշխանության բոլոր մարմիներին ու պաշտոնատար անձանց լրացուցիչ հանձնարարական պարոն Շահրամանյան, պաշտոնատորեն քննարկել իրավապահ մարմինների կողմից ներկայացված ցանկացած միջնորդագիր կամ հաղորդում, անհետաձգելիորեն ձեռնարկել բոլոր նպաստող պատճառներն ու ցնող պայմանները վերացնելու ուղղությամբ, ցանկացած հարցման պատասխանել կամ պահանջող ցանկացած փաստական տվյալ կամ
հավանական ապացույց տրամադրել ամենակարճ ժամկետում։ Սրանք որպես հանրական օգարկեն։ Պաշտաճորեն արձագանքել Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի ցանկացած հարցման անհետաձգելիորեն ու գործու միջոցներ ձեռնարկել իրավունքի խախտումը վերացնելու յուրաքանչյուր առաջարկության։ Պաշտպանության փոխհամագործակցության պետական ինստիտուտների միջև փոխադարձ արգանքի ու փոխլրացնող հարաբերություններով քաղաքացիների իրավունքների իրացման անմնացորդ ու հոգատարաբար օժանդակելու աշխատանքով ու մոտեցմամբ նպաստել պետական համակարգի հեղինակության բարձրացմանը, հանրային վստահության ձևավորման ու աճին իրավակարգի ու պետականության ամրապնդմանը։ Սրան գրավոր որպես հանրականներ ուղարկում ենք նաև գործադիր իշխանության մեր պատասխանատուներին։ Ինչի եմ հրավիրել այս խորհրդակցություն, մենք արդեն առաջին քայլով ոստիկանության և ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանումներով սկսել ենք իրականացնել վերահսկողական մանավանդ ապօրինի զենքի բացահայտման և ընդհանուր առմամբ հասարակական կարգի պահպանման մանավանդ ավտոտրանսպորտային տեսության կողմից իրականացող ստուգումների ընթացքում տվել է դրական արդյունքը, մենք պետք է դա ֆիքսենք և իհարկե նաև շնորհակալություն մեր իրավապահ համակարգի այն աշխատողներին, որոնք բարեխիշտ կատարել են և արդյունք ունենք, բայց դա բավարար չէ։ Մյուս կարևոր կետը ես որը նշեցի, դա այսպես ասած հեղինակությունները, չգիտեմ, քրեացին էլեմենտները, որոնք փորձում են գլուխ բարձրացնել և ինքնահրավչության դեպքերը ավելի է մեզ մոտ զարգանում, դա էլ պետք է ֆիքսենք, այդ առումով մեր աշխատանքները համարում են ոչ բավարար։ Դրա համար Ներքին գործերի նախարարին ոստիկանության պատասխանատուների և ԱԱՑ-ի հետ միասին զուգահեռ իրականացել կանխարգելման և մնացած ինչ շարադրվել ենք։ Եվ դրա համար մենք պետք է քննարկում անենք, ինչ խոչընդոտող խանգարող հանգամանքներ կա, որը կարող է բերած հանրականի շեղել կամ հանրականի հետ կապված որևէ խնդիրներ առաջացնել։